դեպի կամերա։ Ես 26 տարի ապրում եմ Վարդաշենի 6-րդ շենք, 6-րդ փողոց 68 շենքում։ Ես օրհնում եմ պարոն Փաշինյան ձեզ, քանի որ Աստվածաշունչն ասում է՝ օրհնեք ձեր իշխանավորներին։ Ես օրհնում եմ ձեզ եւ անկախ նրանից ինչ կլինի, չի լինի, իմ ձայնը իմ ընտանիքով տալիս եմ ձեզ։ Պարոն Փաշինյան, խնդրում եմ ուղղակի ձեզ, որ ես տանը ունեմ հաշվանդամ, ունեմ 2.5 տարեկան թոռնիկ, խնդրում եմ, շատ եմ խնդրում, ուղղակի չգիտեմ, եթե հնարավոր լիներ, չամաչեի, կարողանայի, ես ծունկի կգայի, որ դուք հավատայիք։ Խնդրում եմ, մեզ ապահովեք, մեր շենքերին ապահովեք, ուղղակի խնդրում եմ։ Ուրիշ ոչ մի բան, օրհնում եմ նորից ձեզ, պարոն Փաշինյան, ձեզ շատ հարգում եմ, շատ ընդունում եմ, շատ սիրում եմ։ Աստված պահապան ձեզ։ Ես հիմա մի րոպե, խնդրում եմ, ես հիմա ունեմ 3 վիրահատության կարիք, գրանցված Էրեբունի հիվանդանոցում, պետք է 3 վիրահատություն ունենամ։ Պարոն Փաշինյան ջան, խնդրում եմ, ապահովեք բնակարանում, գոնե Աստված մի արասցե, եթե ես մեռնեմ, գոնե տունը տեսնեմ, նոր մահանամ։ Բա որ ձեր խնդրանքին չընդառաջեն, էլի Նիկոլ Փաշինյանին եք ձայն տալու։ Այո, այո։ Շնորհակալ։